Parcu damastuzo, evșunagarciun gaitnem, ovivin, vor arită în zaieț în zi, ai saravot, miasin derăbaștelu, evaso hoskin batcamă hohanțelu. Incipes gârnang, hahtagan gyang abril, vorbes avadațialner. Megă îsadze, Martă dzânadze negutian hamar, incipes gaidzeră debiver tzatgelu. Usti incipes gârdang mer negutiun nerun hahtel. Samosercun jampan tzuiz gudamezi îselov. Im negutianăs meci, mhitarutiunăs aise, vasânzi cu hoscăt zis gentanațuț. Ancleren, tarpanțiunneren, megun meci găse, cu hostumăt inzi gyank guda. Menkișeluieng, temerti macravaț, urakanciur, negutian meci, astvaț hostum bahadze mezi. Usti, hociuntotner, gârnan, Veradzvil aritneru, yev perner ortnutyunneru. Getsvatsner aveli garevoren kan badaharner yegelutyunner. Voch te ayn inch vor gbadahi mezi garevore, ayl inch vor gbadahi mer nersitin. Mer negutyunnere Bnav animas sebelu cheng paregamner. Anong havatki mech metsnalu aritner gnzayen mezi. Yete shidak tsevov entuning zanong yev shidak getsvatsk vortekreg anontsantep. Mer hartserun yev negutyunnerun mech ver nailne vor gpergemes. Մեր աչքերը դեպի երկինք բարձրացնելն է, որ գփրգեմ ես։ Եթե միայն մեր դիմակրաված հարցին նայինք, հարցին մեկ մասը գտարնանք, մենք մեզ գնույնացնենք մեր հարցերուն հետ։ Եթե միայն մտահոգվինք այդ հարցով, բետ եղածեն ավելի մեծուցած գլանցայն։ Եթե ըմպոստանանք այդ հարցին դեմ, մեր ըմպոստության հարաճածուցած բրգումը և նեղությունը մեզ գդանի դակնաբի և գամ դանչանքի։ Գասկացներ գրնան բադել մեզ և արգիլել աստուծո սիրույն լույսը մեզի հասնել են։ Սամոսերկուն Նոր գյանքի գրավիրե մեզ մեր դժվարություններուն մեջ աստուծո խոստումները մերը ընելով, ինչպես նաև գարտացված հատվածը նույն բանը գնե, անգրավիրե մեզ ապրելու մեր նեղություններեն վեր մեր սրդերը աստուծո վերցնելով, երբ մեր շուրջը բարձված Դեսարանը հուսահատական է, մեր վեր նայլը մեզի զորություն գուդա դիմադրելու և հաղթական դուրս գալու։ Շնորհավոր ավետարանիչ մը գկրեր իր բարեկամ քարոզիչներեն մեգուն ըսելով. Տուն դեպի ներս շատ գնայիս, իսկ դեպի վեր շատ քիչ։ Այս Garj namagă amempan găpața drer. Meng pânav gascadzo modenalu ceng debi ver naelu zorutian. Mer havatki gyan karenal abrelun kahnică, mer debi ver naelu chapin mech găgaiana. Mer havatkov ver nailă heranăgar gudamezi. Բողոս Արաքյալ շատ զորավոր վգայություն գուդամեզի իր դարաբանքներուն մեջ
մեջեն ասելով. Վասնզի, ես այսպես գնգադեմ, թե այս ժամանակին չարչարանքները պամը չեն գալու պարքին քով, որ մեզի բիդի հայտնվի. Երբ այս հերանգարով դիտենք մեր գյանքի արորյա դիմակրաված նեղությունները և դժվարությունները, ադիգա մեզ գզորացն է և մեզի գոգն է, որ մենք գարենանք հաղթել անոնց։ Մենք դարբեր արիտներով ժխտագանդ արդահայդություններ գնենք մեր աբրած գյանքին վրայով, սակայն առաքյալը դրական ձևով կնկարագրե գյանքը ասելով. Աստուծո շնորհքին մեջ գեցեր ենք և Աստուծո պարքին հույսովը գբարձինք։ Ոչ միայն այսքան, հավանաև նեղություններու մեջ գբարձինք, վասնզի գիտենք, թե նեղությունը համբերություն կգործե և համբերությունը փորձարություն ու փորձարությունը հույս և հույսը ամոթով չի ծկեր։ Առաքյալը, որպես Քրիստոսի ճշմարիտ հետևող, սորված էր հերանգալ ունենալուն գործնական զորությունը։ Այս մեկը հստակ կերպով կտեսնենք իր ըրած մեկ քաչ վկայության մեջ, ուր գսե, ամեն կողմն է վշտացած ենք, բայց նեղը ինգած չենք, դատնաբաց ենք, բայց հուսահատած չենք, հալածված ենք, բայց երեսե ծկված չենք։ Ամենադեն Հիսուսի մահը մեր մարմիններում մեջ կգրենք, որպեսի Հիսուսի գյանքնալ մեր մարմիններուն մեջ հայտնվի։ Ամեն ձևի նեղության մեջ առաքյալը գտեսնե, թե Աստված իրեն հետ է, և հավատքի հերանգարը գուդա իրեն զորություն հավատքի գյանք ապրելու համար։ Ամեն շուքի ետև լույսը գոյություն ունի, և այդ լույսը Աստուծո լույսն է, ամպատրաստ է մեզի օգնելու, որ իր շնորհքին մեջ աճինք և իր ուզածին պես հավատքի գյանք ապրինք։ Սամոս երկուն հավատքի հերանգարով գնայի իր դիմակրաված նեղություններուն և գսե, աղեք եղավ ինձի, որ վշտացա, որպեսի քու կանոններդ սորվիմ։ Որպես հավատացյալներ մեր մտքեն պնավ հանելու չենք, թե մեր Աստվածը մեզի հետ է մեր նեղություններուն մեջ, ինչպես Սաղմոս 138-ին մեջ գգարտանք, եթե նեղության մեջ ալկալեմ, դունզիս բիդի գենտանացնես։ Ուրիշ թարգմանությամը մեջ գսե, դուն իմ գյանքս բիդի բահես։ Հերանգար ունենալը գոգնե մեզի դեսնելու ամպողջական պատկերը, անգամը դեր և դիգիմը օտանավով գճամփորդեին, ալբյան լերներում վրայեն գանցնեին և իրենց աչկերուն առջև շատ կեղեցիկ դեսարամը գբարձվեր, վերը գաբույտ երկինքը, իսկ վարը ծինով պատած կակատները։ Քիչ հետ, երբ օտանավը էջ պիտի գադարեր, Ամստերդամի օտագայանը հանգարձ սև ամբեր գծածկեն երտնագամարը, և անցրևի գաթիլներ գզարնվին օտանավին բադուհանին, դուրս նայելով միայն ամբ և անցրև գտեսնեն։ Քիչ առաջվան բայձար դեսարանը ծածկված էր իրենց դեսողութենեն, և ամեն բան մութ կտեսնեին։ Ամուսինը դիգնոճը գսե, գիշես, դագավին քիչ առաջ արևը գպայլեր երտնագամարին վրա։ Դիգինը գպատասխանե, արևը
Da gavin gpaili yertnagamarin vra. Dignoche badaskhana gveratartsne amusinin ir yertnagamarin vrayov gorsun tsutsats heranagara. Amberen ver areva dagavin gpailer. Heranagar unenala mez zerts gbahe antsrevin yev potorigin. Mezi badjarat dkhrutenen mer nayvatske amberem ver pashtratsnelov nuinbesal sireliner havatki achkerov men gertnank desnel zastvats mer dyanki negutyunnerum mech yev gitnal te mer vra misht gpayli astutzo barutyan yev siruin areva usti inchal badahelu la mezi Men gârnang văstautiam tebi vernail. Bogos Arakial, pandi mecer, ierp hedevia zoravor vgaiutiună dvav, îselov. Amen pani garogem, anov vor zis zoratsuț. Men tâșvarutiun neră, gârnang caciutiam timacravel, vorov hedev astvadz mezi hede, Եվ իր զորությունը մեր դգարության մեջ գործե։ Աստված ոչ թե միայն գյանքի պայքարը մղելու զորություն գխոստանա մեզի, ապա նաև հաղթանակ դանելու զորություն։ Արաքյալը գսե, ով պիտի զատե մեզ Քրիստոսի սերեն։ Դարաբանքը, նեղությունը, հալածանքը, Sova, vădancă, sură, haba, ais amen panerun meci, al aveli hahto gălang, ano vor mez sireți. Aio, Hristosi serne vor hahtutiun gudamezi, mer huise mez amotov cițăker, vor ovedev astvați găsiremez, ev mezi hede, յուրաքանչյուր կայլափոխին ոչ մեկ բան գրնա մեզ զադել աստուծո սերեն որ Քրիստոս Հիսուս մեր դերոջ մով է երբ աստուծո սիրույն մեջ կենանք գյանքը մեզի համար գեղեցիկ գտարնա Պամագա որ մենք անդեսելու չենք որպես հավատացյալներ այնալ մեր վեր նայելու Aranz nașnor humne. Samoserkun gese, astvat merabavennu zorutyunne. Urish samosim mech gese, achkeres debilernere bidi vertsnem. Urge imoknutyunas bidika, imoknutyunas derochmene, vor yerginke u yergire stertsets. Minchev vor mer naivatske verch pashratsnenk, չեն կրնար անոր օգնությունը մերը անել։ Անգարող է հրաշներ կործել մեր գյանքերուն մեջ, սակայն մենք պատրաստ ըլալու ենք իր հրաշները ընդունելու։ Երբ մենք ժամանակ չունինք վեր նայելու աղոտքի միջոցով, բնավ գարող պիտի չլանք անոր սկանչելի օրտնությունները վայելելու մեր գյանքերուն մեջ։ Գիտեք, այսօր այս աշխարհի նոր հնարքները այնքան մեր ժամանակ են գարնեն, այդ գործիքները, որ հնարված են, մեր ուշադրությունը, մեր նայվածքը երկար ադեն այդ գործիքներուն վրա, այսպես գբահեն և նույնիսկ երբեմն մեր շուրջը եղողներուն դառնալով չենք նայիր։ Հապա ոչ ավելի դժվար է այսօր մեր նայվածքը դեպի երկինք պաշրացնել և մեր աղերսը մեզ ստեղծող և դեր Հիսուս Քրիստոսի անձովը մեզ բրգող աստուծույն բարձրացնել։ Այո, սակայն Սաղմոս երկուն Այս ուղությամբ գսե, սպասելով սպասեցի դերոջը,
vor zrețav inzi, ulăseț im agagagăs, evzis gorstian posen, dărmaliț gaven haneț, u vodcăs vemivra amrațuț, u calvațcăs hastadeț, u perană strav nor iertmă, mer astuzuin covuțiună. Hostumă bolor anonțe, voronc astuzo gătarnan, ev anor guren irenț naivațcă. Vasânzi Chagutyam pidi khosi ir jogovurtin u ir surperun vor sirdov iren gtarnan gses amoserkun ayo yerp mer sirderov astutzo tarnang yev angerdzutyam u havatkov khntrenk irme vor sur pokin zorutyun barkeve mezi an ambayman pidi dazayn mezi vorchap Aveli găsec, ceraci va gartați fața advazim meci, țăr hairă ierginken, surp hochin bidida, anonț vor irme găhântren. Nor ierchehom zeder vazer, carachimă șăcher da jarneren megun meci, ev joavurtă medz agângalutiam căspaser anor țaină lăsel. Aracin giragin, vor ierkehonă bidină vacver, egerețim per neperan lețuner. Sagain, baștamuncă scăselen, chici araci, electragan hosancă ganciadvi. Ev egerețin jamgoce, lurgăne electrachedin, vorca, ev hosancă verahastade. Electrachedă guca, bet ieradză în elu hamar, ev notmă gărge, ierkeho naharin îselov, te ahotken ietk, electragan hosancă bidi vera hastatvi. Electrachedă, ais notă gărge, aranț antratar nalu, te ir îsadză, șat meț garevorutiun uner, egerețin, Zoravor yegegetsima allalun hamar ayo agotken verche vor zorutyuna guka sireliner arants agotki yegegetsin arants zorutyan yegegetsi usti yegek aveli shat jamanak dank agotki yer portsutyuneru archev gtnving agotkov gabi mech mtnenk astuzo het Եվ ամ բիդի զորացնեմ ես, որբեսի փորձության դեղի չդանք, ինչպես դեր Իսուս թելատրեց իր աշակերտներուն ասելով, արթուն գեցեք և աղոտ կրեք, որբեսի փորձության մեջ չմտնեք. Բատնվի թե երկու պարեգամներ Նիագարա ճրվեժը գայցելեն, Եվ գտեսնեն այդ ահակնակին ճրվեժը, որ ինչ մեծ զորությամբ դեպի վարգ հոսեր։ Եվ մեկը մույսին գսե, գիտես, սիրելի պարեգամս, ես այնպես կնգադեմ, թե աշխարհի վրա ամենա չգործածված ուժը այս Նիագարա ճրվեժին ուժն է, զորությունն է։ Սակայն մենք ասենք, աշխարհի վրա ամենա չգործածված զորությունը Նիագարայի ճրվեժը չէ, սիրելիներ, այլ վերեն մեզի դրված զորությունն է, որ առանց վեր նայելու և աղոտկով աստուծո մեջ ընտրելու չենք կրնար մերը ընել ձայն։ Ուստի Հաղթական հավատքի գյանք ապրելու համար պետք ունենք աղոտքով վեր նայելու և Սուրբ Հոգին զորությունը մերը ընելու։ Աղոթենք։ Շնորհակալ ենք երտնավոր Հայր, որ Տուն մեզի այնքան գեղեցիկ առիթներ գուտաս մեր գյանքերուն մեջ,
cu zorutyunat unenalu yev cu zorutyampat hagtelu ashkharhin yev anor tsangutyunnerun yev ait mega amena zoravor tsevov gernan knel yer der Hisus Kristos vorbes mer gyankherun dere yev phrgiche entuning yev ait zorutyuna mera aneng der tun oknevor ոչ թե միայն այս եկեղեցին ժողովուրդը, այլ յուրաքանչյուր եկեղեցի ժողովուրդ աշխարհի չորս ծակերում մեջ եւ յուրաքանչյուր հավատացյալ այս զորությունը ունենա իր կյանքին մեջ, որբեսի քո գործդ ավելիով հարաճ երթա, ավետարանը դարածվի, մեղավորներ փրկվին եւ երկինքի մեջ ուրախություն լա. Der tun okne mer polorin vor ais mega gorznagani veradzeng mer yankerun mech. Uhima mer der Hisus Kristosi shnorke astudzo sere yev surpokin hagortutyuna tser polorin het alla hima yev misht avidyanas. Amen.